Բարևձեզ, իմ վլոգը ես սկսում եմ ճամբարից 2 օր առաջ։ Հիմա արդեն ժամը 11:11-ն է լինում, կամ 11-ն է արդեն, ու մենք դեռ ճամբարում ենք։ Պատմեմ ամբողջ ընթացքը։ Բայց մենք գնացել ենք առևտուր անելու, այդ պարագաները գնելու, որպես ինձ դիզայներ ապակա տվել էին այդ պատասխանատվությունը, որ ես գնամ այդ զարդարանքների համար, մտածեմ ինչ կարելի է զարդարել, ընդհանուր ճամբարը վերցրեցի, փայտիկներ 3 հատ կպցրեցի իրար, հետո դեն դիշկեկը կտրեցինք հավասար չափերի կամ ընդհանրապես չափերի, ու տենց կպցրեցինք այդ փայտիկների վրա, ու ստացվեց մեր գերեցիկ սենց կախիչը, սենց ու սենց կարաս կախես, կարաս տաղից կաղանք կախ, ույ մի քիչ սխալ էի կպցել, այսինքն կարող են կարասավից կախել, հավես փայփլյուտիկ բաներ կլինի։ Այդ պետքա նաև դուրսում զարդարենք, դրսինը վաղը կարող է ցույց տամ, որովհետև հիմա շատ ուշ է, ու ինձ թվում է սրանով բրցնենք մենք արդեն, ու գնանք, որ վաղը առավոտ չուտելի գալու ենք, այլի անելու ենք։ Ինչ մնաց մենակ թոսները սանքնում ու վերջում։ Քանի որ տենց ասոպը տեղ չէ գնում, ժամանք հակնում եմ առորյա անկապ պոտասները։ Այկ ես 3 հիհակյա։ Ուզում եմ հիմա այս երանգներից փոքր-փոքր սարքեմ։ Հիմա եկենք, որ ստեղ թասավորենք, որ ինչ որ դալիջային խաղերին առանձին դնենք, սպորտայինը առանձին։ Նկատեցի, որ այդ վիդեոն որ արեցի, ես խոսեցի մեր բարբարով, Գյումրի բարբարով, ակի ուզում եմ հարցեմ, ոչինչ, որ ես Գյումրի բարբարով խոսամ, դու կհասկանաք ինձ, թե չէ։ Կարող եք կոմենտներում գրեք։ Մենք գտնվում ենք ծաղկանոցում եւ այսպես բուկետիկ հավաքեց մեր ընկերուհին։ Եվ մենք մաքրեցինք այս ծաղիկները։ Քանի որ հիմա մենք պարապսարապ ենք, թճում ենք փուչիկներ։ Մարդեն ժամը 12-ը, այս նոր հասատուն, գնամ պատրաստվեմ, առավոտ գնելու ենք ճամբար։ Մոզեց վիճակ։ Օր մեկ։ Ես արդեն հակա, ես հակել եմ դեղին։ Անելու եմ մեյքափ։ Ես արդեն վերջացրեցի։ Մտածում եմ այս կարմիր պոթասները հագնեմ, որովհետև ավելի հավես կսվասի։ Հիմա ես արդեն գտնվում եմ դրսում ու գնում եմ դեպի հայաց, որպեսզի վերցնեմ մեր ընկերուհիներին ու գնամ ճամբար։ Հիմա արդեն գնում ենք, իմ ընկերուհիներից վերցրեցի, հիմա գնում ենք։ Հիմա մենք արդեն անցանք գործի, կախում ենք սրանք, ու ես ու մանչուկը
փոխվանք։ Այո։ Շորերով ինքը իմը հակավ, ես էլ իմը։ Հիմա արդեն կեսը եկել են եղեկի ու մեր ուտելիքներն են եկել։ Ինչ մի ուտելիք եղեկի ու։ Նո, մենն էլ։ Ազիզ ջան։ Դուք հայտնվեցիք իմ YouTube կանալում։ Եղեք բարև, տվեք ձեռքով։ Անանա։Ես արդեն տունն եմ, արդեն լողացա, գազերը տվել են, հիմա պետք է մազերս չորացնեմ ու գղացնեմ, ես իմ բնական խոճուճ մազերն է, բայց ես ուղեղացնելու եմ։ Արդեն վերջացրեցի, չորացրեցի, բայց ինձ թվում է առավոտն էր կհարթուկեմ, որովհետև արդեն շատ ուշ է, կտեսնում ենք առավոտ շուտ։ Երկրորդ օր ճամբարի։ Ումեն։ 3, 4, ծա։ 5, 7, 8։ Հիմա ես խոհանոցում եմ ու պատ կոֆե ենք խմում, մինչև երեխաները դասելուց են եւ վերջում։ Բան կուզես։ Ես ինձ եմ արել մազերս, յուկ կամակել ու սպիտակ վերխ, որովհետև բոլոր երեխեքով, աղջիկներով, ճակատավորներով պայմանավորվեցին, որ յուկ կհագնենք, ու այսօր իմ ճակատի աղջիկը ծնունդ դրամը մոմ եմ տարել տնից, որ բուրկի մեջ դրեմ։ Ուրեմն հիմա արդեն երեխաները ծերային են անում, ու ես ու մանչը եկել ենք, նստել ենք, որպեսզի իրանք անենք, վերջացնենք։ Սպենսկի ելես։ Չեն գնում ենք, մենք ինչ ենք գնում։ Ford Boyal-ը խաղալու, բայց չգիտեմ կարող նկարեմ թե չէ, բայց կփորձեմ նկարել։ Ուրեմն հիմա ճամբարն արդեն վերջացել է, սա իմ թվում երեխաներ։ Եվ հավաքում են ճամբարի բոլոր իրերը։ Ասում ինչ եք ասում, չեմ հիշում։ Ասում առաս մեզի փող տալու, աշխատում են գիշեր ցերեկ նստեղ։ Հավանականակ իմ մախտեք իմ ընձիկ։ Իմ պատվիշիկներից։ Պատվիշիկներ։ Քեզ կմախտեմ ամենալավը։ Պատվիշիկների դեր։ Լավ է, կարող ասել լավ է։ Ես մոռացա նկարեմ, թե ինչ են ինձ տվել, բայց կարամ կես նկարեմ։ Սիամը մինիոններ է, մենք դեղին կիմնենք, ուսին երեխան ինձ տվի դեր բաս։ Կինդուրմներ ու կրապվ է պաշկիկ։ Իմ մեյքապի 99% ավմաքրվել է։ Երեխաներ։ Հիմա արդեն երեք ունա, ամչիշտ 9-ը ժամը։ Ես կաշվում եմ համար կներեք։ Ու մենք գնում ենք, որպեսզի մեր ընկերոջը ճամանապարհենք տուն, քանի որ շները։ Պատրեք ինչ։ Չի եմ ես վիդեո նկարելու վախտ։ Իմ ընկերները ուզում խոսել։ Ո՞ս կամաց եմ ձեր խոսածը, ձեր ինչ հեմա։ Հերկե բարբարով խոսաս։ Այս յոգուրտի իմ ընտանիքը պահել էր ինձ, որպեսզի ես 4 օր առաջ ուտեի։ Քանի որ շատ ժամանակ ընդհանրապես չունեմ, ես ուտում եմ հիմա։ Ես արդեն պատրաստվել եմ, եկել եմ, առավոտ ուղակի յոգուրտ եմ ուտում։ Հիմա գնում ենք նայենք, թե ինչ են անում մյուսները։ Ես եւ իմ ճակատավարը եւ խաղավարը պատրաստում ենք ինչ։ Շաշլիկի։ Բայց։
Կարող եք ազուշկա անել, թե ինչ եք անում հիմա դուք։ Այո։ Արեք։ Ինչ եք անում։ Շորը մնացել է, չորը մնացել է, լավ է։